Էդմոն Հունանի Հովանիսյանը ծնվել է Գեղարքունիքի մարզի Արծվանիստ գյուղում, մեկ տարի հաճախել է տեղի դպրոցը։ Այնուհետև տեղափոխվել է Մարտունի քաղաք սովորել Մարտունու Սարիբեկ Դարփինյանի անվան թիվ 2 հիմնական դպրոցում։ Ուսումնավարտելուց հետո ընդունվել է Մարտունու պետական բժշկական քոլեջի ատամնատեխնիկ բաժինը սովորել է 2 տարի։ Իսկ թողնելով ուսումը 2019 թվականի հուլիսի 31-ին զորակոչվել է բանակ անառիկ պահելու հայոց սահմանները։ Էդմոնը ծառայել է Սյունիքի մարզի Սիսիան քաղաքում պաշտպանել Նախիջևանի հարող սահմանները։ Ծառայության ընթացքում աչքի է ընկել խիզախությամբ եւ քաջությամբ։ Լավ ծառայելու համար պարգևատրվել է քաջարի մարտիկ շքանշանով։ Զորամասում հրամանատարները անվանել են Կարիճ։ Արցախ է տեղափոխվել 2020 թվականի հոկտեմբերի 8-ին, եղել է ամենաթեժ կետերում։ Հրամանատարի հետ մեկնել է առաջնագից, 8 հոգով պայքարել են թշնամու մեծականակ զորքերի դեմ եւ ոչնչացրել։ Հրամանատարի հետ անցել է թշնամուտի կունք, իրականացրել են դիվերսիա եւ արգրավել զենգզինամթերք։ Վերջին մարտը տվել է Հադրութում, որտեղ էլ հոկտեմբերի 14-ին դիպուկահարի հարվածից հերոսաբար ընկել է հանուն հայրենիքի։ Հետմահու պարգևատրվել է մարտական ծառայություն մեդալով։